Ucom-ը եւ Nokia-ն հանձն են առել կիսելու իրենց ռազմավարական տեսլականը 6G տեխնոլոգիայի ապագա զարգացման ուղղությամբ, խորացնելով գործակցությունը հեռահաղորդակցության ոլորտում եւ դառնալով նոր տեխնոլոգիական աշխարհի նորարարության առաջատար մասնակից։ Այս հանձնառությունը ապացուցում է ինքնավար ցանցերը եւ արհեստական բանականության կիրառությունը 6G-ի համար թեմայով փոխըմբռնման հուշագիրը, որը Silicon Mountains 2025 արհեստական բանականության անատոմիան տեխնոլոգիական գագաթնաժողովի շրջանակում ստորագրեցին Ucom-ի գլխավոր տնօրեն Ռալֆ Եիրիկյանը եւ Nokia-ի բջջային ցանցերի Եվրոպայի շուկայի ղեկավար Ռոլֆ Վերները։ Հուշագիրը կապացուցի, որ մենք մտածում ենք վաղվա մասին եւ մենք անտարբեր չենք ուզում գտնվել ոչ հեռու ապագայում մեր երկրի տեխնոլոգիական զարգացումների ընթացքներից ու մենք ստեղծելու ենք նոր հնարավորություն, նոր հարթակ, որի վրա կզարգանա ավելի արհեստական բանականությունը։ Ընկերությունները կգործակցեն հաջորդ սերնդի ինքնավար ցանցերի ճարտարապետության, ցանցերում արհեստական բանականության կիրառությունների եւ համատեղ դաշտային փորձարկումների իրականացման ուղղությամբ։ Կանցկացվեն նաեւ առաջատար լաբորատոր դաշտային փորձարկումներ 6G ցանցերի համար եւ ձեռք բերված փորձը կներդնեն 6G ստանդարտների մշակման մեջ։ Մենք 6G-ի զարգացման համար աշխատում ենք արդեն մի քանի տարի, ղեկավարելով հետազոտական նախագծեր Եվրոպայում եւ աշխարհում։ Մեզ համար շատ կարեւոր է նորարարություններն իրագործել Ucom-ի պես կարեւոր հաճախորդների հետ, փորձարկել այն, ինչ մշակել ենք մեր լաբորատորիաներում եւ միասին ստեղծել նոր բիզնես հնարավորություններ, հարմարեցված համապատասխան շուկաների կարիքներին։ Ucom-ն ունի ամենալայն 5G ցանցը։ Հայաստանի բնակչության ավելի քան 91%-ը հնարավորություն ունի օգտվելու արագ եւ հուսալի շարժական ինտերնետից։ Սա արդյունքն է այն բանի, որ 2024-ին Ucom-ի եւ Nokia-ի միջեւ կնքված պաշտոնական համաձայնագրով Nokia-ն թարմացրել է Ucom-ի ֆիքսված եւ բջջային ցանցերի հիմնական ենթակառուցվածքները։ Արդեն 3 տարի Ucom-ը Silicon Mountains գագաթնաժողովի պլատինե գործընկերն է։ Ucom-ը հանդիսանում է մեր միության խորհրդի անդամը եւ կարեւորագույն դեր է խաղում այս միջոցառման կայացման գործում, քանի որ ոչ միայն 5G գործընկեր կամ այսօր արդեն 6G-ից են խոսում մեր ներգրաված բանախոսները, բայց Ucom-ը արդեն հանդիսանում է տեխնոլոգիական առաջնորդ։ Գագաթնաժողովի ընթացքում մեկ տասնյակից ավելի միջազգային հեղինակավոր փորձագետներ բացահայտեցին, թե ինչպես են ալգորիթմներն ու նեյրոնային ցանցերը ձևավորում նորարարություններ, ինչու է մարդկային գործոնը մնում առանցքային, նույնիսկ ամենաավտոմատացված միջավայրում, եւ արհեստական բանականության կառուցվածքին ու գործառույթներին վերաբերող այլ հարցեր։